ցում են որպես ճանապարհներ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Թագուհի Ղազարյան։ Շնորհակալություն Մեծ Արգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ։ Հարցս վերաբերում է սահմանազատման եւ սահմանագծման հարցերի գործընթացին։ Դեռևս նոյեմբերի 26-ին Եռակողմ հանդիպման ժամանակ մենք տպավորություն ստացանք, թե ավելի գործնական փուլ ենք հիմա թևակողելու սահմանագծման հարցերով։ Ինձ հետաքրքիր է, արդյոք կա պայմանավորվածություն հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ։ Մենք գիտենք, տեղյակ ենք հստակ ժամկետների մասին եւ արդյոք արդեն պատկերացումներ ունենք, թե ովքեր կլինեն հայկական կողմից այդ հանձնաժողովում, եթե նման բան կա առաջիկայում։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հարգելի տիկին Ղազարյան, ես սիրով կներկայացնեի, թե ովքեր են կազմում հայկական պատվիրակությունը կամ ինչպիսին են մեր պատկերացումները այդ հանձնաժողովում, եթե այդ հանձնաժողովը ստեղծված լիներ եւ հայկական պատվիրակությունը այդ հանձնաժողովում լիներ, պետք է ասեմ, որ առայժմ դելիմիտացիա եւ դեմար սահմանագծման սահմանազատման հանձնաժողով ձևավորված չէ, քննարկվում են այն պայմանները, որով այդ հանձնաժողովը կարող է սկսել աշխատել այդ մասին, եւ մեր հրապարակումներն են, հրապարակային դիրքորոշումն ենք հայտնել, եւ նաեւ ասենք, օրինակ ռուսական կողմը, մենք հիմա աշխատում ենք այն ուղղությամբ, եւ մեր համոզմունքն է, որ քանի դեռ կոնկրետ մեխանիզմներ չեն ներդրվել, կոնկրետ քայլեր չեն իրականացվել սահմանագոտում կայունության եւ անվտանգության մակարդակի բարձրացման ուղղությամբ, մեխանիզմներ, որոնք կօգնեն կանխել հետագա բախումները, մտադրված կամ պատահական երբեմն, այսինքն տեխնիկական պատճառներով տեղի ունեցող բախումները սահմանագծին, այդ հանձնաժողովը դժվարություններ կունենա ստեղծվելու եւ աշխատելու հարցում։ Արձագանք ունեք, Տիկին Ղազարյան։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ես ճիշտ եմ հասկանում, որ նաև ժամկետների հարցում հիմա անորոշություն կա, այսինքն մենք նույնիսկ մոտավոր ժամկետներ չեն կարող նշել, թե գոնե այդ հարցում կա որոշակի հստակություն։ Ժամկետների հարցում հստակություն չկա, բայց կա անկալում, որ խոսքը շուտափույթ, մոտալուտ գործընթացի մասին է, այսինքն ես ասեցի արդեն, որոշակի հանգամանքներ կան պարզելու եւ համաձայնեցնելու, հենց այդ հանգամանքները պարզվեն եւ համաձայնեցնեն եւ ձեռնտու լինեն, այսինքն եթե համաձայնվում են, նշանակում է ձեռնտու լինեն բոլոր կողմերի համար, հանձնաժողովը կարող է ձևավորվել եւ աշխատել։ Շնորհակալություն, Արեքնազ Մամ։